Parev ces arkeliun gentirner yev pagentirner. Vanatsayn energetsnenk chishtin cheng haydakira. Aysor meng tkatnvin haygatugi mesrobyan patsrakuin vasharan, ahvasik mesrob mashlatsa sireliner yev kichet farajian srahi mech entats pidi arnem mer havot. Ցիտարի ընդուզելու դակ իրենց հասակի հատկով ծալվադակ միասին պատմած միշտը չան ազմած կեպ էին անում և նախանում մեր հսկավ ավերն ու մեր հայրերը գյուղի տերերը Արեն, ով սորվեցուց, ով օգնեց քեզի Մամա, սեմի մոյերտսալ Ով է ուսուցչուից Դիգին Նորա Դիգին Նորան, որ քալ աշխատեցար դու շատ բարընչեցի Այո, երկու էջ ամեն օր։ Ամեն օր երկու էջ։ Եվ ավելի ա դներ։ Բախնաս։ Չէ։ Չէ։ Բանացայ մտիկ կնեք։ Այո։ Հոս։ Բանացայ։